Մեկ ամիս առաջ, երբ գնում էինք Սելիմի իջևանատուն հնավերի ներկայիս վիճակը նկարահանելու, Մարտունուց Եղեգնաձոր տանող ճանապարհին տեղացի վարորդը ձախ կողմում ցույց տվեց առաջին հայացքից ոչնչով աչքի չընկնող մի սար, ասելով. «Ես էլ մեր Սև Սարը, տակի նխշուն քարի մասին գիտեք»։ Ակամա մտածում ես, թե որքան այդպիսի նխշուն քարեր ու սարեր ունենք, որոնց կողքով անցնում, բայց չենք էլ նկատում։ Սև Սարի նխշուն քար ասվածը հետաքրքրեց մեզ, և որոշեցինք հաջորդ շաբաթ գալ Սև Սար։ Մեկերորդ դարն իր պայմաններն է թելադրում, իր ապրելա ոչն է պարտադրում, առավել ևս, եթե դու ապրում ես քաղաքում, քաղաքային ամենօրյա չմարող ռիթմը միայն իրեն բնորոշ հասարակությունն է ստեղծում, հասարակություն, որը ձևավորում է իր մշակույթը, իր արժեքները, իր սովորույթները, թերևս սա է ժամանակի հրամայականը, հլու հնազանդ տրվել ու ենթարկվել այն հսկա հոսքին, որն այլ կերպ կոչվում է քաղաքագարտություն։ Սակայն, անշեղորեն ուրբանիզացվելով ու նյութականին գերակայություն տալով, արդյոք չենք կորցնում մի կարևոր բան՝ սեփական արմատները գտնելու և գնահատելու հաճելի զգացումը։ Թերևս այո, ինչև է։ Որպես ուղեցույց ընտրեցինք Հայաստան թանգարան բաց երկնքի տակ մի քիչ հնացած, բայց մեր կարծիքով դեռ հրատապ կարգախոսը և Երևանից դուրս եկանք։ Դեպի Գեղարքունիքի մարզ։ Նշանակետը հենց Սև Սարն է։ 137 կիլոմետր է բաժանում Երևանը Սև Սարից։ Երևանից Մարտունի 130 կիլոմետր գնալը բավականին դյուրին է։ Սակայն Մարտունի Սև Սար 7 կիլոմետրանոց հատվածը կարելի է անցնել միայն արտաճանապարհային մեքենայով։ Ընդամենը 20-30 րոպե ցնցումներ և հայտնվում ես մի այլ աշխարում, չուսումնասիրված և չբացահայտված։ Սև Սարը հավանաբար հրաբխային ծագում ունի, դա են վկայում նրա լանջերին թափված քարացրոնները, չինգիլները։ Կա նաև կարծիք, որ 1 հեկտար զբաղեցնող տարածքում թափված քարերը հսկայական կառույցի մասեր են, մնացորդներ։ Քարեր, քարեր, դրանցից մենք զուրկ չենք։ Առաջին հայացքից դժվար մտածես, որ ցակուցրիվ եղած այս քարերը իրենցից ինչ-որ հետաքրքրություն են ներկայացնում, կամ որ նրանց վրա որմնագրված են անչափ կարևոր տեղեկություններ, ինչի մասին մեզ նախորոք ասել էին։ Ըստիս դա շատ մեծ պաշտամունքային համալիր է, կարելի է ավելի ուշ շրջանի եզրերով դա կոչել տաճարային համալիր։ Իհարկե, մեր պատկերացմամբ այդտեղ տաճար չկա, այնպիսի տաճար, ինչպես մենք ասենք, թե Կառնո տաճարն ենք տեսնում։ Բայց այնտեղ կան հետքերը հնագույն պաշտամունքի, ընդ որում սփռված բավական մեծ տարածքի վրա, ցավոք սրտի, դա բնավ հետազոտված չէ, սուտ մի քանի հրապարակումներ են եղել ընդհանրապես միայն ժառապատկերներին վերաբերող, մնացյալի մասին ոևէ հրապարակում ինձ գոնե հայտնի չէ, նույն ձևով ցավալիորեն պետք է նշել, որ չկա նաև պահպանություն։ Շատ տեղերում գրում են Սև Սարի աշխատիտարան։ Ըստիս դա ճիշտ չէ, այդքան էլ ճիշտ չէ,
որտեւ հասարակական ասելով մենք այսօր որոշակի բան ենք պատկերացնում, հասկանում ենք մի հաստատություն, որտեղ կան համապատասխան գործիքներ, կատարում են համապատասխան նպատակով ասագիտական դիտումներ, նման բանի ոևէ հետք, ոևէ ակնարկ Սևսարի համալիրում չկա։ Ըստ իմ հասկացածի, իմ տեսածները խոսում են այն մասին, որ Սևսարում մենք ունենք շատ հին քարի դարյա կամ վաղ բրոնզի դարյա, ամենաուշը վաղ բրոնզի դարյա, բավական մեծ, այս ժամանակների համար բավական մեծ համալիր, որը անկասկած պետք է կապված լինի նաև նախ և առաջ պաշտամունքի հետ։ Քանի որ ինձ ծանոթ են Գեղամա լեռների, Ուխտասարի և Արագածի շրջանի գրեթե բոլոր ժայռապատկերները, գրեթե եմ ասում, որովհետև միշտ էլ բաց ես թողում, ինչքան ուզում ես անրելով, նկարելով, չափագրելով գար։ Այնուամենայնիվ պիտի ասեմ, որ բարդ կոմպոզիցիաները շատ քիչ են, սակայն բարդ կոմպոզիցիաները ասածս դրանք ժայռապատկերներ են, որտեղ կերպարները բնությունից վերցրած առարկաներ են, ասենք այծ, ծառ, օձ, մարդ և այլն, որոնք իրար հետ կազմեն կոմպոզիցիաները, որպիսի ամբողջ պատկերը, ամբողջ այդ կոմպոզիցիան բաղկացած լինի միայն գծերով, գծիկներով, երկրաչափական ընդհանրացված պատկերներով, սա եզակի է, սա միակն է։ Եզակի է, ինձ գոնե Հայաստանում այլուր այդ որակի այդ չափսի ժառապատկերներ հայտնի չեն։ Այդ ժառապատկերները որոշակի օրեն ունեն բովանդակություն, որը կապված է և ասխագիտության հետ, և օրացույցի հետ։ Սա է սիրուտին պատճառ եղել, որ դա կոչել են ասխադիտարան։ Ահա և նխշուն քարը, սակայն ինչով է հատկապես այս քարը հետաքրքիր։ Սովորական քար, պատված քարակոսով, ազիվ նշմարվող ինչ-որ գծեր, որոնք ամփորձ աչքի համար պարզապես քերծվածքներ են, սակայն միայն առաջին հայացքից։ Երկար զննումից հետո քարերի մեջ տրամաբանություն կարելի է գտնել, և որ ամենահետաքրքիրն է, աբստրակտ տրամաբանություն։ Այո, աբստրակտ տրամաբանություն, նույն է նաև հարևան քարերի վրա։ Նախ դրանք ոչ թե ուղակի քարեր են, այլ պատկերագիր ձևավոր քարաբեկորներ։ Սա առաջին, սրանք պարունակում են հսկայական տեղեկություն, սա երկրորդ։ Հետագայում կհամոզվեք ինքներդ։ Վստահոր եմ, կարող եմ ասել, որ դու բացառիկ հուշարձանի եք հանդիպել, որովհետև ին տեսած հազարավոր և գրանցած և լուսանկարած հազարավոր ժայռապատկերներից, սա միակ կոմպոզիցիան է, միակ այսպիսի բարդ կոմպոզիցիան է, որտեղ բացակայում են կենդանի բնության առարկաները կամ նրանց պատկերները, այսինքն այծը, շունը, մարդը բացակայում են այստեղ, չկա։ Հայաստանում ինչն է շատ քարը և տրամաբանական է, հենց քարին էլ մեր նախնիները փոխանցել են իրենց ասելիքը, համաձայնեք, որ յուրահատուկ ձև է։ Նախ ասեմ, ժայռապատկերներ Հայաստանից դուրս շատ քիչ են հայտնի, չափազանց քիչ։ Իսկ այլ Հայաստանում հայտնիների մեջ ամենաբացառիկներից է, եթե ոչ ամենաբացառիկը։ Որում եթե աշխարհում ժայռապատկերները շատ քիչ են, Հայաստանը դրանց հիմնական կենտրոնացման վայրը, և սա էլ Հայաստանում եղածների մեջ ամենաբացառիկն է կամ բացառիկներից մեկը, ուրեմն պատկերացրեք սրա արժեքը, սրա եզակիությունը ամբողջ աշխարհում։ Ճիշտ նմանատիպ զարդանախշեր երկրաչափական տեսքի պատկերներ, ինչպես նաև օրացույց ենթադրվող այս հատվածի
ընկերտերով վերցված այդ հատվածի պես զարդանախշեր, ես հանդիպել եմ թե Ֆրանսիայում, թե Իռլանդիայում, թե Մեծ Բրիտանիայում նորից փորված։ Բնականաբար այնտեղ տարել են այստեղից, հիմնականում Գեղամա լեռներից և Վարդենիսի լեռներից գնացած մարդիկ են իրենց տարի, որոնք Եվրոպայի տարածքների առաջին նվաճողներն են։ Մեր նախնիներն այս ժայռապատկերներով ինչ-որ հաղորդագրություն են թողել մեզ։ Վերծանել դրանք մեզ իհարկե չհաջողվեց, բայց պիտի խոստովանեմ, որ անչափ մեծ էր ոգևորությունը պրպտելու, ինչ-որ բան տեսնելու, բացահայտելու։ Մեր հետաքրքրասիրությունը վարակել էր նաև տեղացիներին, Ահարոնին, Գևորգին, Տիգրանին, ովքեր իրենց ամբողջ կյանքում աչքի առաջ ունենալով այս ամենը, չէին էլ պատկերացրել դրանց նշանակությունը և արժեքավորության չափը։ Ուրեմն, այսուհետ ավելի շրջահայաց և ուշադիր, մեր երկրում հետաքրքիր է ամեն սարուքար։Երևիտը յուրականչուր կիրտ մարդու խնդրին է իր վարքով, իր վարվելակերպով, հուշարձանների նկատմամբ սերը վերանորոգել, ես չեմ ասում սեր առաջացնել, որտև ամեն հայի մեջ սերը կա, պարզապես ննջում է մեռածը երևի, վերանորոգել, ցույց տալ, կարևորել, որպեսզի մարդը հասկանա, որ սա արժեք է, և արժեք, որից գուցե թե նաև իր կյանքն է կախված, իր գոյությունը, իր տեսակի գոյությունը։ Դա թանկարժեք հուշարձանը, ես չգիտեմ աշխարհում ուրիշ տեղ նման հուշարձան կա, թե ոչ, ինձ գոնե հայտնի չէ։ Եվ այդպես անտեր թողնել, եթե ասված չանի դրա հետ մի բան պատահի, ես ինքս տեսել եմ ժամանակին Գեղամա լեռներում, Գեղարդից վերև Վանքիլիչ, այդ դրա ափին ես տեսել եմ մարդու ձեռքով հատիչով երկու կեսի բաժանված վիշապաքար, որ մի մարդ չէր ալարել, հատիչով տվել կիսել էր վիշապաքարը, այլ անդակեր ոչինչ ասրել էր, այսինքն այդ մի վիշապաքարը այլևս գոյություն չունի։ Այստեղ կարելի է կորցնել ժամանակի և տարածության զգացումը։ Ամեն քար հետաքրքիր է ու առեղծվածային։ Ընդհանրապես, առեղծված ասվածն այստեղ ամենուր է, այն կարծես նույնիսկ օդում է ու մարգագետնի ծաղիկներում։ Եվ թե ինչու ցածրադիր հատվածները թողած, մեր նախնիները սրբավայր են հիմնել 2500 մետր այս բարձրությունում մեր հարցը, կարծես կամաց-կամաց ստանում էր իր պատասխանը։ Վայրն օժտված էր յուրահատուկ էներգետիկայով, միանշանակ, այն թույլ չէր տալիս իրենից կտրվել։ Դուք Հայաստանում տեսել եք հազարավոր երևի գոնե հարյուրավոր վանքեր, պաշտամունքային վայրեր, դրանց մեջ տեսած չեք լինի մի հատ, որը պատահական տեղում կառուցված լինի, բոլորը այնպիսի տեղեր են, որտեղ մարդ հենց հասնում է այդտեղ, իրենց զգում է ոչ սովորական կերպով։ Այդ բոլոր տեղերը ընտրվել են, այսպես ասենք, պայծառատես մարդկանց կողմից։ Սա ըստիս այդպես այդ տեսակ տեղերից մեկն է։ Սևսարում հետաքրքիր է, Սևսարում շատ փոփոխական զգացողություններ կան, միջազգային զգացողությունները չեն խաբում, իսկապես էներգետիկ լարվածություն է զգում։ Որ ասում եմ լարվածում, դուք մի մտածիք անպայման, որ դա պիտի լինի տհաճ կամ ասենք ճնշող կամ բան, դրանք բավականին մեծ սպեկտր է զգացմունքների, որի մեջ առանցին տեղ է գրավում և կարևորվում է սրբազան, այս դողի գիտակցումը, թուզգում ես, որ գտնվում ես չափազանց կարևոր սուրբ ճակատագրական վայրում։ Ես մի խոսքով կարող եմ ասել այսպես, ես իմ զգացածը այն է, ինչ մարդ զգում է տաճար մտնելիս, զգում ես, որ մտնում ես սրբավայր, մի տեղ, որտեղ մարդիկ պաշտամունք են մատուցել,
սերուններ, ոչ թե 1, 2, 3 հոգեալ տարբեր սերուններ, օրինակ տեսեք դուք մտնում եք եկեղեցի, զգում եք, որ այնտեղ հազարավոր մարդիկ աղոթել են, հիմա էլ են աղոթում, եւ այնտեղ ինչ-որ մի բան է կատարվում, մի բան, որը փողոցում չի կատարվում, հենց այդտեղ է կատարվում։ Այդ նույն որակի, նույն տեսակի զգացողություն ես ունեցել եմ այդտեղում։ Խաչապատկերների բազմազանությունը նույնպես անհաշվարկելի է։ Չգիտես ինչու էր գիտնականները համառորեն չեն ուզում նկատել այն խորը կապը, այսպես կոչված միջ քրիստոնեության շրջան և քրիստոնեության։ Իմիջիայլոց հետարքին մի բան ասեմ, որ կաթոլիկ եկեղեցին բողոքականությունը խաչապատկերի մեջ տեսնում է այն գործիքը, դահիճը, որի վրա խաչվեց Տերը, Քրիստոսը, դա նույնիսկ մի քիչ հեթանոսյան հոտ ապճում, էլ, երբ որ այդ խաչը գնում համբուրում է, որը եղել է տիրոջ մահվան պատճառը, ու կամ որով սպանել է տիրոջը, ասում եմ մեջ մի քիչ անաստված բան կա, մեր եկեղեցում, մեր մշակույթի գործառույթներում կիրառվող այդ սիմվոլիկա, միայն կյանքի ու կենսախնդության իմաստավորում։ Քրիստոնեության սկզբնական շրջանում խաչը որպես սիմվոլ հանդես չի եկել, ձուկն էր սիմվոլը եւ այլ սիմվոլներ կային։ Խաչը սկսեց տարածվել իմ կարծիքով հենց Հայաստանից։ Եվ սկսեց տարածվել ոչ թե որպես խաչապայքի գաղափար, որի վրա խաչվել է Հիսուս Քրիստոսը, այլ որպես կենացար, որը հավերժական կյանքի սիմվոլն է։ Եվ դա ամենևին շինծու չի, դա հազարամյակներ շարունակ պաշտված կենաց ծառն էր, որը վերածվեց խաչքարի և մինչև այժմ օգտագործվում է։ Ամբողջ ընթացքում մեզ հաջողվեց նմանեցնել ու նույնացնել մոտ 100 ժայռապատկեր, օձերից մինչև խաչեր ու մարդիկ։ Սակայն միևնույնն է, ամենահետաքրքիրն ու անհասկանալին մնում է նխշուն քարի աբստրակտ պատկերը։ Սա որևէ տեղից արտանկարած չէ այս գծերի հավասարտը։ Սա մտածված համակարգ է ստեղծված եւ այդ համակարգի, որով կարելի է ինչ-որ գաղափար փոխանցել։ Եվ այդ գաղափարը փոխանցելու ինչ-որ տարբերակ է։ Թե ինչ չեմ կարող ասել։ տարբեր թվերով, տարբեր ձևերով են հաշվել, մեկը մի կետ սա համարել է, կետ մեկը չի համարել։ Ես հակված եմ այդ օրացույց տեսնելու։ Բայց եկեք այսպես ասենք, դա սովորական մեր այսօրվա պատկերացրած օրացույցը չհասկանանք, դա բոլորովին տարբեր բան է։ Տեսեք, մի փոքրիկ ակնարկ ձեզ, այսպես ասեմ, միջնադարյան հայկական օրացույցում, որը մեզ հասել է Անանյաս Շիրակոնու շնորհիվ, նրա գործը 7-րդ դարից վկայված մեն։ Ամսվա 30 օրերից ամեն մեկը ունեցել է հատուկ անուն։ Եվ ինչ հետաքրքիր, այդ անունները բոլորը կամ հեթանոսական աստվածների անուններ են, կամ պաշտամունքային վայրերի անուններ են։ Պատահական անուն այնտեղ չկա։ Ինչ որ պարզապես ինչ որ մի բան նշանակող, տակ, ցուրտ, լույս, մութ, այդպեսի բան չկա։ Բոլորը պաշտամունքի հետ կապված իրողություններ են։ Այսինքն ոչ մի օր պատահական օր չէ, տարվա մեջ յուրաքանչյուր օր ունի իր
իր գործառույթը։ Այդ օրը մի բան է կատարվում, մի բան է տեղի ունենում։ Եվ ոչ թե դա եղել է անցյալում մենք հիշում ենք, անընդհատ դա կրկնվում է, այսինքն ամեն տարվա այդ օրը ինչ-որ մի բան տեղի ունենում։ Եվ այս պատկերացումը չի կարող 3-3 հորինված լինել, սա շատ հին պատկերացում է։ Հենց այն որ ես օրինակ վկայ կոչեցի մեր հին հայկական ուրացույցի ամսօրերի անունները, բոլորը պաշտամունքի հետ կապված իրողություններ են, շատ հավանական է, որ այստեղ էլ այդ օրացույց ասելով հենց այդպիսի բան նկատի պիտի առնվի, որ այսինչ երրորդ օրը այսինչ իրողության հետ է կապվում, այսինչ խորհուրդը պիտի ունենա։ Այն փաստը, որ այստեղ այլևս չկան մարդակերպեր, օծակերպեր, այծակերպեր, այլ բոլորը երկրաչափական մարմիններ են, սա մեզ զգուշանալ է տալիս, սա մեզ տանում է դեպի աբստրահված միջավայր, և հենց այդ առումով եմ ես համաձայն գիտնականներից, կամ կարողանում կամ մոտենում համաձայնության այն գիտնականներից, որոնք պնդում են, որ սա օրացույց է և տիեզերքի քարտեզ կամ տիեզերքի նշան։ Այս մեծ քարերի վրա մեր պատմությունն է։ Իսկ մենք այդ պատմությունը կերտողների ժառանգները։ Այդ կոտրված քարի շարունակությունը պետք է լինի, պետք է լինեն դեկորներ, դրանք բոլորը պիտի հավաքվի, ընդհանուր կոմպոզիցիան վերականգնվի։ Մենք խոսում ենք կոնկրետ քարի վրայի կոմպոզիցիայից, բայց չենք խոսում, որ այդ քարի հետ միասին մյուսները կազմում են համակարգ, պարզ երևում է, որ նույն համակարգի տարերն են։ Եվ եթե մենք այդ տարերը չհավաքենք, իմի չբերենք, ընդհանուր պատկեր չենք ստանա։ Տեսեք, ես ուրեմն հանդիպել եմ բազմաթիվ, չասեմ, տարբեր կարծիքներ այդ քարի վրայի տարբեր պատկերների վերաբերյալ, մասնավորապես ամենամեծ պատկերը, խոշոր շրջանը, մեջը պարույրով և վրան արված ճառագայթներով։ Դրա մասին տարբեր կարծիքներ կան, սկսած արևի սկավառակից, գիսավոր, կա Թոխատյան Կարենի տեսակետը, որ դա բոլիդի պատկեր է, նույնիսկ նա փորձել է գտնել, նույնացրել է այնտեղը, որտեղ կարող էր այդ ենթադրյալ բոլիդը անկում կատարած լինել։ Դա կարող է մեր կողմից բոլորովին չակնկալված բան։ Գիտեք ինչ կա, հարցային է, որ ժայռապատկերը մենք այսօր ընկալում ենք որպես նկար, նկարը ինչ-որ մի բանի նկար, բայց հարկ է նաև ընդունել, որ ժայռապատկերը գիր է, գրային համակարգ։ Եվ որպեսի մենք իմանանք ինչ է գրված, պիտի գրային համակարգը սովորենք կարդալ, իսկ մենք դա դեռ կարդալ չգիտենք։ Հետո եթե մենք չենք հետազոտել այդ կողքի օծապատկերները, մարդկանց պատկերները, որոնք որևէ կապ չեն կարող ունենալ երկրաչափական պատկերներով ստեղծված այս կոմպոզիցիայի հետ, տեսնում ենք այնտեղ մարդիկ կան, մարդիկ կապ չունեն սրա հետ, սա ուրիշ ոճ է, սա ուրիշ ժամանակաշրջան է։ Ամբողջական պատկերը նայեք այդ քարի և կողքի քարերի, դրանց վրա բազմաթիվ բաներ են պատկերված, այսինքն եթե դա գիր է, այնտեղ շատ բան է գրված։ Ահա Սևսարի մեկ այլ առեղծված։
Այսպիսի անցքերով քարեր այստեղ բավականին շատ են։ Քարի վրա արված փոս։ Ինչի համար։ Առաջին, շատ քիչ հավանական է, որ դա լինի բնական փոս քարի վրա։ Ամենայն հավանականությամբ դա մարդու ձեռքի աշխատանք է։ Ուրեմն, եթե մտածենք, նախասեմ նաև, որ քարը շատ ամուր տեսակի քար է, դրա վրա փոս անելը այդքան դյուրին չէ։ Ուրեմն, դա հատուկ ջանքի պիտի թափի, որ այդ տեսակ փոս ստեղծվի քարի վրա։ Հիմա գիտեք ինչ կա, ովև է կոնկրետ հիմք չկա մի բան ասելու, բայց ենթադրել շատ բան կարելի է։ Զոնա կարելի ենթադրել, ասենք, որ դա կարող է ծառայել իբրև զոհարան, մտածելով, որ կարող է զոհաբերման կենթանու արյունը հոսեր կուտակվեր այդ փոսի մեջ, սա ընդհանրապես պես թռուցի կենթադրություն է։ Բայց անկասկած է ըստից, որ այդ փոսը արհեստական ստեղծված է քարի վրա, որոշակի նպատակով, այդտեղ երկու կարծիք լինել չի կարող։ Եթե ժողովուրդներից որևէ մեկը եվրոպական, միայն սա ունենա, սրա վրա կառուցել թանգարան։ Եթե միայն սա ունենալ, ավելի քեզ ասեմ, հենց այդ թանգարանից կստեղծեին գիտական խումբ և տարիներ շարունակ ամենայն լրջությամբ ու ծախսությամբ կհետազոտեին դա և աշխարհին ցույց կտային, որպես մարդկային քաղաքակրթության զարգացման հզորագույն նմուշ։ Բայց ես դա գերխնդիր չեմ համարի, գերխնդիր կհամարեմ նախ և առաջ դա փրկելը, պահպանելը, փրկելու մի քանի ձևեր կան։ Առաջին ես կարաչարկեի, որ գիտեք ինչ կա, մենք ոչ մեկս երաշխավորված չենք տարատարատեսակ աղետներից, մարդածին և բնական, դրա համար ես պարտք եմ համարում մեր սերնդին պարտքը, որ մենք կարողանանք դրա գոնե պատճենները, լիարժեք պատճենները փոխանցել սերունդերին, դա շատ դյուրին գործ է, այսօր կարել է նախաձեռնել և իրագործել, որ նա կարել այդ քարի մանրակերտը, այսինքն ոչ թե մանրակերտը, զուտ ամբողջական պատճենը իր բնական չափսով, գիպսից կամ մի ոևէ այլ նյութից, այսօր կամ պլաստիկ տարբեր նյութեր էլ ինին գործը կատարում են, պատճենը պատրաստվեր և տեղադրվեր թանգարանում։ Դա մի քանի խնդիր կլուծեր, նախ պահպանման, տեղեկույթի պահպանման խնդիրը կլուծեր, որ անկախ բնօրինակի վիճակից տեղեկույթը կպահպանվեր սերունդների համար մեկ։ Եվ երկրորդ, դա կդառնա շատ մատչելի բոլոր հետազոտողների համար թանգարանում դրված։ Այսօր դա սարի ծայրին է, աշխարհի ծայրին, ոչ բոլորը իզորի են այնտեղ գնալ։ Էլ չեմ ասում, տարվա ոչ բոլոր ժամանակներում է դա մատչելի, տարվա մեծ մասը այնտեղ ձյուն է, անանցանելի և այլն։ Տեղն էլ շատ-շատ քչերը գիտեն բարեբախտաբար, այսինքն նույնիսկ հնարավորություն ունեցողը չի կարող տեղը գտնել դրան մոտենալ։ Իսկ եթե թանգարանում լինի դրա պատճենը, դա բոլոր հետազոտողների համար կլինի մատչելի։ Դա էապես կխթանի նյութի գիտական մշակմանը, ի վերջո գրի ընթերցմանը, վերծանմանը, դա շատ կարևոր կլինի։ Մեզ տվել են մի հզոր գեղեցիկ պատանյակի, ասեմ, որը արդեն մի 8000-10000 տարեկան է, ու 10-8 ասեցի, 6-8000 տարեկան է, և մենք համարորը չենք կարողան նույնիսկ անունը իմանալ, ինչի նման է։ Պետք է դա հետազոտվի համակողմանի օրեն, և պեղումներ պիտի կատարվեն, և պիտի ստեղծվի դրա ընթերցման համար խումբ, միջոցներ տրամադրել են, որ կարողանան դա վերծանել, կարդալ։ Պետք է լինի ի վերջո, եկեք հասկանանք, նման հարցերը կատարվում են պետական պատվերով, պետք է պետական պատվեր լինի։ Սա ինչ-որ անձերի, ինչ-որ կազմակերպությունների անելիք բան չէ, սա պետական պատվերով պիտի կատարվի և անշուշտ դրա պահպանությունը։
որովհետև աստված մի արած է, եթե մի բան պատահի, ես նորից եմ կրկնում, սերունդները մեզ չեն ների։ Մենք շեմին ենք կորցնելու մի բան, որը գուցե աշխարհում ամենաթաքն է։ Ամեն դեպքում հարցերը ավելի շատ են, քան պատասխանները։ Սև Սարի համալիրը դեռ մնում է գաղտնիք։ Մենք դեռ անպայման կանդրադառնանք նրան։